Style. Սրբուջանքի կարծած աղջիկ ես, այդ խնդրում եմ, ես բարնասա, հինգը տարա, Սրբուկ, ինչու ես Սրվանդը դատարկում? Դե հազար տարի եմ արդու ձարջիկը պել, ասեցի հանեմ, մաքրեմ էլի կդնեմ տեղը. Որոշել ես հանել զբոսանքի։ Չէ, տանելու եմ պլպլացնեմ, լավ ուզանամ ու բերեմ շարին տեղը։ Աղջիկ չեմ, դու խիրուկ աղջիկ ես, նստիր հանգստացի, բավական է պրտես, ինչքան կարելի եմ մաքրել ու մաքրել։ Չէ, չէ, ոչինչ, ես չեմ օգնում, մեկ կեղտը տանել չեմ կարողանում։ Սիրելիս, դու չես օգնում, մենք ենք օգնում։ Բայց դուք ինչ եք օգնում, հոգործը դուք չեք անում, ես եմ անում, չէ, թողեք հավեսիս հանել։ Ահա դա աչքիս առաջ գնում ես գալիս, ես մենք կանա փայտը, մի փոշշորը, մեկ ես բաժակը, մեկ են բաժակը, զնգոս, թխկոս, էլ հետո։ Ես իրերը, որ լեզու ունենայեն, կխոսայեն, կգորայեն, կբողոքեն, դատարան կտային։ Դե ինչ ասեմ, կեղտը տանել չեմ կարողանում։ Աղջիկ ջան, դու աչքիս հյուրան ես։ Դա ձեզանից չէի սպասի։ Կեսում սանդհատ խոսում, այն իզիկը միսը սաղտում, հիմա էլ որ դուք սկսեք խոսել։ Մի նեղացիր Սրբուկ ջան, ես դեռ խաթրով եմ խոսում, իսկ որ լիդան գա, նորից պետք է վրեդ խոսա, հետո տեղը դիշ, արագացու տեղը դիշ, տեղը դիր, դրանք տեղը դիշ! Վա ես ինչ ա! Ինչ ա? Վա ես ինչ ա, ես ինչ կանաչի, ախր հենց նոր է տունում ախրել, ախր ես ինչ կանաչի, հենց նոր է ախրել, չեմ դիմանում, չէ? Դա պիտրուշկայա, կարից չի, ինչ ես գորում? Այնպես ես գորում ոնց որ հարանի ես տեսել։ Հա, որովհետև հենց նոր էի տունը մաքրել։ Հա, լիտան պետրուշկա էր դրել, ընկել ամասկա էր դրել։ Մի հատիկ ընկել աշխարհ շուրեկավ։ Հեսա ես էլ եմ դնելու։ Գոհարն ասել, որ մասկա դնես պետրուշկայով, դեմքդ կկանաչի, բայց կնջիրներդ շատանա։ Հա, այսինքն կպակասի։ Սրբուկ, ես էլ պետք դնեմ։ Ուֆ։ Մի հատ է կանաչիկ դա, տեսա սաղտունը կանաչի ա եղել, իմ սիրտը չի դիմանում, կեղտին չեն դիմանում։ Դիմացիր Սրբուկ ջան, մի շաբաթ էսպես պետրուշկա ցանելով ման են գալու, բալ մասկարադ, կոնցերտ, ոնց ուզում ես այնպես էլ հասկացի ու դիմացի, հինգը տարա մեջը սա։ Մասուր։ Մա, ինչ։ Մասուր, մի ժամը մտացում։ Արյոր ձեր շմավոր։ Բաբկեն, մի ռոպե մոտեցիր։ Ինչ հայր է ձեր շմավոր։ Դու նրան բացատրիր, որ այդպես չի կարելի։ Ում բացատրեմ։ Չխոսես, միևնույնն է չեմ լսում։ Ես քո հորիցը դամենը մի շիշ մածուն խնդրեց, պատկերացնում ես մի շիշ, իսկ նա ցանկանում ես այդ շիշը տալ իմ գլխին։ Ի դեպ, այս գլխի մեջ այնքան գիտելիքներ կա, որը որ չկա քո հոր գլխի մեջ։ Պատկերացնում ես լապարիկով ես առել։ 200 դրամ արժի մածունը, ես կարող եի այն խանութից գնել, իսկ ինչու խանութից գնել, եթե կարելի հարևաններից ուզել, հա։ Լսի, մի հատ նոր գիտես ինչ մտածեցի, կարողա դու նոր ծախես։ Ընդամենը 200 դրամի համար նա ցանկանում էր ճակատս պատրել։ Լավ է, ես դռնով պատսպարվեցի այլապես։ Ես օրինակ լավ փողով կծախեմ, տոկոս չեմ վերցնի ու կհարստանաս լավ։ Դու նրան ասա, որ ես աստիկ զարմացած եմ ու զայրացած։ Դա չան, այստեղ իրտուտը, այստեղ ռոշիա, եկել այսենց գծով անցի այստեղ, ու այսենց ինչ։ Շնորհակալից եմ։ Սարքել։ Ուրամ ես տենց բախտ, իսիկ ջան։ Ուրամ ես տենց բախտ։ Չես պսակվում, որ մի հատ հարսանիքը տեսնենք, ուրախանանք,
երկենք, բարենք, իմ կարտս դու ես, դու։ Գիտես կեզ ոնց է սիրում, բուջուր ժամանակը։ Հիմա էլ եմ սիրում։ Հա, գիտեմ, ինչքան ես եմ կեզ սիրում, ենք անել դու ես ենց սիրում։ Բա չամաչեցիր, հա, չամաչեցիր, ես կեզ չեմ սիրում։ Չէ, ես ես սաղիտ հինգ մատիս պես գիտեմ, ես ես վաղուց ռենգել եմ արել։ Որևէ ես կեզ չեմ սիրում, հա։ Դու մենակ բաբիկին ես սիրում են էլ։ Բա քիսոն։ Ինչ քիսոն, քիսոն է բուջրա դրա համար ես սիրում, բայց քո համար բաբիկը մի կողմ, աշխարհը մի կողմ։ Բոլորիդ էլ հավասար եմ սիրում, հավասար։ Բա ինչի՞ դու նա բաբիկին կտակեցիր, ինձ կտակեիր։ Վայ, բաբիկը տղայ է։ Ինչի՞, ես մինչև կյանքիս վերջ ես տանն եմ, հա, ապրելու, հոգեկան հիվանդ կդառնա։ Իսիկ ջան, դու արդեն հոգեկան ես։ Պերճիկ չես տեսնում, ում հետ ես խոսում։ 20 տարեկան ու հլը ոչ մի բան։ Վայ, Պերճիկ, որ սենց շարունակվի, ես ընդհանրապես չեմ ամուսնանա։ Ինչի՞ ես ջանիկ, դամեսի քո մեղքը չեն գալիս, բա քո հարազատներդ են, պսակվի պրծնենք, էլի։ Չես տեսնում, ում հետ ես խոսում, Պերճիկ։ Ջղայնանում ես, ջղայնացի։ Ես էլ եմ այդ ցավը քաշել։ Ո՞նց։ Այո։ Տանն էիր մնացել, ուշ ես ամուսնացել, հա։ Այո։ Ես ամուսնացած եմ։ Սյոմիկիս մահից հետո ես ինչ ամուսնություն։ Բոյով, բուսով, նամուսով, թասիբով, ամեն ինչը տեղը տեղին, երկող, պարող, խանող, դնող, մի խոսքով։ Բայց այդ ամեն ինչը սուտ է։ Մարդ պիտի բախտ ունենա, բախտ։ Հա, բախտը չբերեց, հա։ Հա, քանի տարի տանջվեցի, տանջվեցի ու բախտը չբերեց, ձեռք քաշեցի։ Մարդը ճակատին ինչ գրած է լինում, հա։ Եվ քո ճակատին ինչ ա գրած, Պերճիկ։ Ձուխտ։ Ձուխտ։ Գրած որդ։ Խաչպար։ Չես տեսնում։ Նայեր։ Ես էլ ասի տառապել ես, տանջվել ես, մարդը երկու տարի առաջ ա մահացել։ Բա երկու տարին քիչ ա, մարդը չանիտ։ Հա, երկու տարի տանջվեցի։ Հիմա ինչ էլ չես տանջվում, չես սպասում, հա։ Հույս չունենակ, ձեռք եմ քաշել։ Չէ, բայց աչքիս ձեռ չես քաշել, լավ էլ սպասում ես։ Սյոմիկ, ականջներդ փակի։ Դե ինչպես ասեմ, եթե կարգին ինտելիգենտ տղամարդ լինի, իսկ ինչու ոչ, ինչու ոչ։ Սյոմիկ, ականջներդ բացի։ Բայց ճակատին ինչ ա գրած, Պերճիկ։ Չեմ կարող ասել, կջղայնանաս։ Չեմ ջղայնանա, ասալա։ Ասե։ Հա։ Հլը բացիր։ Ճակատդ բացի։ Ժուռնալ։ Ժուռնալ։ Ինչ անում ցավը տանեմ։ Ես մեղք ունեմ, որ ես չեմ գրել։ Դի չկնիկ ես դու։ Բայ։ Մի քիչ հույսի տեղ թողնեիր գոնե։ Կնիկ։ Էլ էդ բառ ասեցիր։ Դժվար է ու նստալ Պերճուհի։ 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 Այդպես, դա ուրիշ։ Այդ պիլիսոսը չմիացնես։ Չէ, իզիկ, թող միացնեմ։ Ես այդ պիլիսոսը չմիացնես։ Իզիկ, խնդրում եմ, թող միացնեմ ու կեղտը մաքրեմ։ Իզիկը որն է, աղջիկը։ Լավ, Իզաբելա, թող մաքրեմ, հա։ Ինչը մաքրես, ախր մաքուր է։ Մաքուր չի, սաղ Պետրուշկա։ Ինչ Պետրուշկա։ Լսի, մորը, էսից Պետրուշկա։ Լսի, հորը, որն է, չեմ հասկան, ի՞նչ ձև ես խոսում իմ պապայի։ Ավ եմ ճաչում, դրա դեմքը հետո կբացվի։ Չսկտրվողով։
Գնա Վալերիանն խմի։ Պերջիկ։ Տատ, տատրա։ Գնաց։ Հա, գնաց։ Այդ իսկական շիզիկա, շիզիկա, ոչ թե իզիկա, այլ շիզիկա։ Լավ, լավ, հանգստացիր։ Հա, բայց ոնց հանգստանամ, ես եթե ինք անընդհատ իմ կյանքը ուտում եմ, ոնց։ Այդ հասես, չէ, պիտի հանգիստ լինես, համեստ լինես, լսես։ Պապիկի էլ ասում, ասմա, դե քուրսա, պետքա դիմանաս, ինչ անում եմ, այլն։ Ինչքան դիմանամ, չգիտեմ, ախր, ախր մի պաշտպանող չունեմ ես։ Նեղացում ես, վիրավորում ես, բայց քեզ չպաշտպանեցի, հա։ Բա որ ես չլինեի, քեզ ճագարի պես կուլ կտար։ Հայ, դու իսկ բաբիկը, բաբիկին էլ ասում եմ, ասում է, դե քուրս ա, պետքա դիմանաս, հա, բայց ինչքան դիմանամ։ Լավ, լավ, վերջացրու այդ շուշերը դիջտերը, թե չէ հեսա դիդան կգա, կխոսա վրա։ Ուրիշների կեսուրները խոսում են, որ իրանց հասնելն անգործ է, գործ չեն անում, իսկ ին վրա խոսում են, որ ես առավոտից իրիկու չլվում եմ, գործ եմ անում։ Որովհետև քո գործը չափ ու սահման պիտի ունենա։ Դե վերջացրու, վերջացրու դիջտերը, քեզ հետ են։ Եկար բաբիկ ջան։ Դա ո՞նց է։ Գործդ եղավ։ Դելը տենակ սпасը։ Սովա ճես։ Հա, սովաց է, հա։ Ինչ անեմ, ծվազեղ սարքեմ։ Հա, հա։ 1.5 ծվից, բայց ավել չեմ։ Չէ, չէ, տեն չի, 3 ծվից։ Սրփուկ ջան, էդ մի սրփ, եսի սրփի։ Էդ ինք Իրանով արդեն սրփում է փոշին։ Աշխնի ջան, հաջորդ կոպիտ ուրեմն ինքունն է, եղա՞վ։ Բայ դիդա, ցավը տանես Պերջոյին հանգարճ, ասես որ առանց իրա կոպիտ չունես։ Քեզ կնեղանա, հա։ Դե քիչն ես գոհար։ Չնիշն է։ Կոֆի խմենք։ Բայ նոր չխմեցին, իրա վրա չկա։ Ցավը տանեմ, կոֆեն հոսնունդ չի, խոսելու դեղա, ամեն խոսքի թե լեզուդ կբացվի։ Ամբողջ դիշեր չեմ քննել, սիրտս արագա խփում։ Երկու բաժակ էլ որ կոֆե իրար վրա խմեմ, դեռ կմնամ, չեմ կարող շապիկս վերան։ Դե ուրեմն սրտին բնաս հարտուկնելա, հարտուկ մի արա, քեզ խնայի մի քիչ։ Լավ, դե դա հաղաջ։ Ամբողջ օրը լավ։ Իրա հետ քիչ է։ Դինեն պատերի քսվելով քեզ փորտուն արդարից է քորպեսով այնտեղ։ Ճանի։ Հաջա, համաջա։ Էն շես ասում։ Օ, ես։ Հա, օրը։ Շմա բունա։ Հոսաս, սանավոն այլանդակ, հա? Հա, այլանդակ է, բայն չա, մարդ չի, համոջա։ Կիզտ է, բաստի։ Ա, ոնց կայա մարդը մի, իմ համար, լսետ է, իմ համար կագար, լիկ է բազակ առաղա միտելուվեր, տրենաց է խամա։ Մարկուս է գիրանցար, մարկուս է այլ, Ամազում է կավանցըն, առաղը ձերեցս վերցրեց, համեր չես համեր չիմացա, ու պախա, բատամարհա, այլանդակ, այլանդակ! Այսի դետ եմ ասունել է այլանդակի մեկնա։ Լիսեր։ Արի։ Համեր է ձարա, նողայատոն, հա։ Հա, կեզ ասպասում։ Արի, համոջա։ Ինչի, սպասի։ Արի, հենվի ուսիս բարձալանք մի հատ կմնացել, այն տղա մեղկա է տաղջիկը, պատերին ես կսում, սա շորին եմ կեղտոտում ես։ Թող չլինի ոսկեղեն, ոսկեղեն, որ բավիկը սուտի ձվեղեն։ Աղջի մաչ է զվեղեն։ Որ բավիկը սուտի ձվեղեն։ Հիմա խոսամ։
Ինչ ասում։ Ինչ էր ասում, բան էր ասում, չէ՞։ Մտքից թռավ, վերջիկ, ինչ էի։ Հա, Ժուժուն գնաց թե տուննա։ Ուր գնա։ Ինչի՞։ Մեջ կցավում է, պարկած արա։ Բաբիկիննա։ Ուզում ես քեզ համար էլ սարքեմ։ Չէ։ Գորես տունեն քան կոնֆետ գրա, սիրտս։ Խորնած։ Ուրեմն ես էստեղ կոֆեի սեղան եմ գցում։ Դու գնում ես Գոհարի հետ կոֆե քխում։ Բայց քեզով ասեց մենք կոֆե ենք խմել։ Վերջիկ ջան, մենք կոֆե չենք խմել։ Սուտ ես ասում։ Չէ, ճիշտ եմ ասում, մենք Գոհարեստու կոֆե հաստատ չենք խմել։ Հա։ Հա։ Բայց ինչ էի կանում։ Կոֆե դինք ուտում։ Ուզում ես ասել, որ դուք գնացել եք Գոհարի մոտ կոնֆետի։ Լավ, որ ճիշտն ասեմ, իրանք խմեցին, բայց ես չեմ խմել հաստատ, Վերջիկ։ Հա։ Տաղիկը խմեց։ Մակարդակ։ Լսի, Պերջիկ, աստիճաններից իջնելուց են համիկին տեսը։ Վայ, ի՞նչ է դարեր, քսվելով պատերին, ընկնելով, վերնելով, զզվելի մի բան։ Չի ամաչում այդ մարդը։ Աղջի, դա հասուն տղա ունի։ Իրան տեսնողը վաղը միսօր, այդով պետք արի, որ այդ Սաշիկին աղջիկ տա։ Ես զարմանում եմ դրա վրա, ալկոգոլիկ ա դարել, խոս կատարյալ, եղք։ Խոս։ Հա։ Վայրի խոս։ Այսինքն բարաս։ Բայց համով մարդա։ Բայց դրա ի՞նչն է համով, խմած, խմած ես շպես դուս ա տալու։ Էդպես չի։ Ես կենթանաբանության ուսուցչուհի եմ, մարդ ճանաչել գիտեմ, Լիդա։ Այ ինչքան էլ խմած լինի համիկը, հումորը տեղն ա։ Տեղ կսկալիսա։ Դրա ի՞նչն ա տեղը, դրա ի՞նչն ա քո մեղքը գալիս։ Դու շատ մազալու կնիկ դուս եկար, Պերջիկ, բայց։ Նախ եւ առաջ ոչ թե կնիկ այլ կին, հետո էլ ոչ թե մազալու, այլ հետաքրքիր։ Բաբիկ! Բաբիկ, սարճում ա ձվաձեղը։ Հայ։ Ձվիկ, ձվիկ, ձվեղը, էլ չի լինի ոսկեղը, թող չլինի ոսկեղը։ Չէ, թող լինի ձվեղը։ Սաշ։ Ջան։ Դու ինձ սիրում ես, չէ՞։ Գժվում եմ քո։ Ինձ դուրս եմ ասում, պապայի արի։ Բա այնեք ինչի իմ համար բանաստեղծություն չես գրում։ Սող սիրահարվածները իրար համար բանաստեղծություն են գրում, իսկ դու մի տող չես նվիրում ինձ։ Կգրես։ Պարտադիր, ես էլ կգրեմ, բաց։ Երբ։ Երբ որ գա։ Օֆ։ Օֆ չէ, ինչ է քիզ։ Ինչը։ Մուսան, մուսան պիտի գա, որ գրեմ։ Երբ ակո մոտ մուսան գալիս։ Դե, ստեղծագործություն գրելու համար պետք է ոգեշնչում լինի, չէ՞ որ այդ մուսան գա։ Թե մի բանից ոգեշնչվեմ, մի հատ փոչիկից։ Դե պետք է ոգեշնչվեմ, որ գա, տես ինչի՞։ Իսկ ո՞մոտ ընդհանրապես ո՞նց արինում, որ գալիս է։ Իմ մոտ ընդհանրապես չի գալիս։ Սաշ, լավելի խոստացար, չէ՞ որ իմ համար բանաստեղծություն կգրես։ Չի գալիս։ Բայց ես բերման կենթարկեմ այտենց։ Դավայ։ Էկա։ Հա, սուս։ Քիչ եմ լինում ընտանիքում։ Ինձ լավ է քեզ հետ ընտանիքում։ Լավ է։ Հա, շատ։ Գտա։ Ոնց է։ Ոբ հայրիկ այդքանը։ Մի շարունակեմ, դեռ չի։ Սեփոյի ջան։ Ես ինչ ես տխուր։ Քուրտելի հարցակվեց վրես, ուզում էր մազերս փոկեր։ Լավ, էլի դեսը փույ ամեն անգամ էլի նույն խոսակցությունը, դե հաս ու տալիկ իրար հետ յոլա գնացեք էլ այն իրա կոմից ա բողոքում, դու քո կոմից ես բողոքում։ Դու երկու աղջիկի զիրար հետ յոլա գնացեք, ո՞ր մեկից ես հիմա բան անեմ։ Հա, բայց դու իմ ամուսինն ես, չէ՞։ Ես քո ամուսինն եմ, բայց այն էլ իմ քուրն ա, հասկանում ես դու այդքան։ Քույրը։ Հա։ Քույրը, քույրը։ Լավ էլ հասկանում ես։ Ոչ։ Բայց Էրիկա, չէ ինչքան վիրավորանք եմ տանում մեջս։ Էրիկա, չէ, չեմ դիմանում, բապկեն։ Ու գիտես այսօր ինքը ինձ ինչ ասեց։ Ինչ ասել։ Մենք ված բան ասած, որ չեմ էլ ուզում սկի ասեմ։ Երջի կակաշները փագի։ Ասա։ Ինքը ինձ ասեց չամիջով բուլկի։ Հենց այդպես ասեց։ Հա, հենց այդպես էլ ասեց։ Մալի։ Սրփույ։
Ուրեմն ես որ փոքր էի, ինձ էի սիրում էր չամիչով բուլկին։ Հա, Բաբիկ ջան։ Հենց առնում էի բուլկիները։ Մեջը ման էի գալի չամիչ-չամի չկար այդ չամիչը։ Ինչեր գտնում էի չամիչ, գիտես այդ օրը ինձ մոտ ինչ տոն ուրախություն էր։ Բոլոր հարևանները հավաքում են այդ չամիչի տոնը ենք նշում։ Լավ վերաբերվի, հումորով, կատակով։ Նորմալ։ Իսկ գիտես էլ ինչ ասեց։ Որտեղից իմանաց, գիտես էլ ինչ ասեց։ Ինձ ասեց կրոլիկ։ Ոչ թե կրոլիկ, այլ ճագար։ Ուֆ։ Ինքը քեզ հենց այդպես ասեց կրոլիկ, ոչ թե ճագար։ Հա, հենց այդպես ասեց կրոլիկ։ Ո՞նե ճագար ասեր։ Լսի, սրփույլ։ Քնքուշ կենթանիան 1։ Սիրուն կենթանը 2։ Սպիտակա։ Սպիտակա 3։ Փափուկա։ Փափուկա 4։ Քնքուշը։ Քնքուշը այդ ասել է։ Համով 55։ Քո նման համով համովա։ Դա ընդունի Իզաբելլայից որպես կոմպլիմենտ։ Լավ։ Մալի։ Դե ուրեմն, լսի։ Բաղնիկի ճուստն էլա կոմպլիմենտ։ Հողաթափ։ Ոչ թե ճուստ։ Այս մի բանը լուրջա։ Շատ լուրջա։ Սրփուի, մի հատ կենտրոնացի հիշի։ Ճուստ թե չստեր։ Չէ, ինքը քեզի նկատի չուներ։ Ինքը ասեց բաղնիկի ճուստ, ինքը թա էի նկատի ուներ, որը ես եմ։ Ես մի բան չեմ կարող հասկանալ։ Ինչի հենց բաղնիկի։ Գնա իրանից հարցրու։ Ու գիտես ինչ ես գնա, որովհետև դու վախենում ես իրանից, հա։ Հենց դու վախենում ես իրանից։ Ու բոլորդ եք վախենում այդ շիտից։ Ո՞նց ես վախենում, պերֆ։ Սասունցի Դավիթ։ Դա Սրբի մի հատ կնայես ինձ։ Ինչ։ Դու կարծես ես պիտի վախենամ։ Հա, հենց դու, հենց դու վախենում ես։ Դու վախենում ես, բայց դու իմ ամուսինն ես, դու պարտավոր ես ինձ պաշտպանել։ Այո։ Այդպես ինչի բաղնիկի, այդ չեմ կարող հասկանալ, էլի։ Լսի, Բաբկեն, ինչքան կարելի այդ վիրավորանքը տանել, հասկանում ես, թե բաղնիկի ճուստն էլա քո համար սիրուն, քնքուշ, փափուկ դիմի կատես։ Բերեմ ուտես, հա, բերեմ ուտես, մի հատ փորձեր։ Այդպես ինչի բաղնիկի, այդ Տեսեք, ույ դե հանգիս երդդ լեն պայդ իմ աղջիկա տունը մնացածա, այն էլ պետական տանն է մնացած, սեփական չի որ մի սենյակ տաս գնա ապրի։ Դե հանգստացի մի քիչ բա վերաբերվի դրան, էլի, չի կարելի այդպես։ Մեծ մարդ ես վերջապես։ Դուրնա։ Երիտասարդ բացիկ։ Անամ նա տեսում է։ Չեմ բացելու, թող ինքը բացի։ Ինքը ով, պերճիկը։ Չէ, շիզիկը։ Սրփուի։ Ես կգնամ, կբացեմ։ Գնա։ Շատ լավ գիտես, որ ինքը չի բացի։ Իհարկե, մենք իրա ծառան ենք, բայց ինքը ինչի պետքա բացի ոչ։ Հա, մենք ենք իրա ծառան, իհարկե։ Թող բաշակներս։ Սրփի, ես կբացեմ։ Լսպասեք սրփուկը երեխաներն, ասեք ձեր գլխին ճոյնա։ Որ օգնելու բան լինի, կպայս, հետո ես կսկսեմ, լավ։ Ու դատը, հա բամը չկա։ Արի վրաս պապեն կանչ եմ, հետո կշարնեք։ Վրասի, ձեր ծամիկը այսպես ուզոս դեմ չի։ Գնա բետ։ Հա, գնա չի կանչ եմ։ Այս մեր ձեր ծամիկը մոսես հարցրեց։ Ձեր ծամիկը չի մոսում։ Այվ Տունի ձեզ համիկը Սևերնամորսկու ամենարամոտ յոթին խրում։ Այդ չլխմյանը խրում։ Այս ավակ ամենարամոտ յոթին ձնու լվացում էր են ձեզ համիկը։ Բա։ Հիմա ձեզ համիկը, չէ եք ձեզ համիկը, մշումա։ Բա։ Բա։ Ես քնած կես արդյոք չես տնում, մի աչքս փակա, ասա ինչ կա։ Մոտդ մարդ ա եկել։ Հովա։
Մամիկ ջան։ Այ տղա ջան։ Էն ի՞նչ մարդ։ Զար բառնողը։ Դե հիմա ի՞նչ հորայա մոտդ է եկել, արդպես ի՞նչ ես ասում։ Բալի ջան, մի օր հետո նարդի խաղա ու կհասկանաս, որ ինքը մարդ չի։ Լավ, պապ, համարենք ձիա։ Բայց մոտդ է եկել ձին, արդպես ի՞նչ ես ասում։ Թող քնեմ, ես տանը չեմ։ Պապ։ Արի, խմածը։ Խմածը։ Հա։ Որը ընդհանրապես քաղաքում չէ։ Հա, բա ուր ես, բա։ Հիմա թերուտեղ եմ գնացել, պասաժիր եմ տարել գիրովակը։ Բա քո՞մոտ է եկել, հո իմոտ չի եկել, եկեք տեսեք ինչ եք ուզում մեկդ մյուսից, ես ու հալաստված։ Թողեք քնեմ այ մարդիը, մեջքս ցավում է, մի օր իրավում չունեմ տունը մնամ, ի՞նչ։ Հա, մի օր չէ, երկու օր ես տուն արդեն։ Դու էլ ոնց որ մորքուրը տնից գիտես։ Ինչն ես սկսում օրերը աշխել։ Դու ինձ ես հաշվում։ Հա ի՞նչ ան եք երկու օրը, ուրախ ճես։ Շատ ուրախ եմ, պապ։ Շատ, այսինքն ուրախ եմ, այսինքն։ Չերը։ Ինչ անեմ, ուզում ես երկեմ, ուզում ես ասմունքեմ, ուզում ես այսինքն մի գոտից վրա թռնեմ, հետո այսինքն մյուս գոտից վրա թռնեմ։ Չէ, տղա, ուզում եմ գնաս։ Որ քնեմ, գնա։ Պապ։ Դա Համիկ ձյան ինչ անեմ։ Վայրիս, քո Համիկի, Համիկի տա դուրս գնալ է պատեր դա քչի թողե թայա։ Համիկ ձյան։ Քնած։ Էլ ավ թող քնի։ Դու էլ ոչ մի մաքրի այստեղ։ Դիտեք հաջորդ սերիայում։ Ես գորնես, ժժա։ Այս ես նա բանասեր։ Լիտա։ Պապի։ Լիտա։ Պետի։ Շամի։ Աղջի, այդ ինչ ես այդ աղջքը։ Այդ աշկես դրել բրել։ Կարող, կնեց։ Ինչ եմ չողեղանա, ինչ ողջ չատա։ Ես չողջ չատա։